Ինչ կլինի, եթե հանկարծ չնած մարամը ասեց, ինչ կլինի, եթե դատարանը, վերականիչ դատարանը բավարարի դատախազության միջնորդությունը և կայացնի որոշում բեկանի առաջին ածանի դատարանի որոշում արդյոք իր կամքը կթելադրի առաջին ածանի դատարանի, թե ոչ։ Ես իմաստով խնդրեի, որ ասեիք։ Ես ուզում եմ անդրադառնալ երեկվա որոշմանը, տղեք դեմ չեք։ Ինձ մոտ տպավորություն ստեղծվեց, որ սա պլանավորված գործողություն էր, նախապես պլանավորված գործողություն էր, նախապես որոշված էր, որ դատավորը մի քանի անգամ հարցերը կուղի, հիշում եք հարցեր էր ուղում կոլեգայիս Խուդոյանին, թե դուք սա եք անելու, թե նա եք անելու, նորից եմ կրկնում, նորից եմ կրկնում, այդտեղ ես Ալումյանի ականջին շշնջացի, որ ստեղ մի բան կա, բայց ինչ կա, ես չէի պատկերացնում, որ ես աստիճանի կներեք լկտիություն կլինի վերաքնիչ դատարանի անդամի կողմից, բայց այդ լկտիությունը տեղի ունեցավ, ես համոզվեցի, որ նա նախապես էր պատրաստել այս գործընթացը, կա այստեղ որևէ մեկը News AM-ից, ես News AM-ից եմ օգտվել, այնտեղ կա 4 րոպեանոց, 4 րոպե 13 վայրկյանանոց մի նյութ, տեսա նյութ, որից օգտվելով ես ամբողջությամբ թղթին եմ հանձնել և տեսել եմ հետևյալ պատկերը, որ պարոն, ես ոնց են անջատում, որ պարոն նախագահողը հետևյալ բարերն է ասում, տուժողի իրավաճորդների հերթական, իրավաճորդներից հերթականին լսելուց հետո, բոլորին լսեց, չէ, դատախազները խոսեցին, հարցեր տվեց տուժողների իրավաճորդներին, Սեդա Սաֆարյանին, որից հետո ասեց հետևյալ բարերը. Հիմա դատարանը տեղում խորհրդակցելով իր դիտարկումը ստեղծված վիճակի վերաբերյալ կանի 1-2 րոպեից, մերկու հատ էսպիսի շարժում արեց, որը տևեց ընդամենը 4.5 վայրկյան, ես գրել եմ էստեղ 5 վայրկյան, այսինքն նրա 1 րոպեն 5 վայրկյանում ավարտվեց, անմիջապես նա էստեղ պարզ երևում է, բոլորդ խնդրում եմ նայեք կտեսնեք, անմիջապես գլուխը իջեց, կախեց ներքև և կարդաց, հարկ եմ համարում արձանագրել, որ թեև մենք ընդհացակարգ էինք սահմանել և այլն, և այլն, և այլն, այսինքն ուներ պատրաստի 1, 2, 3, 4, 5, 5 տող պատրաստի արդեն ուներ գրված, երբ էր գրել դրանք, չէ որ նա դեռ չեր լսել դատախազներին և չեր լսել տուժողների կարծիքը, երբ էր գրել, վաղորոք, իհարկե վաղորոք, ում հետ էր համագործակցել, չգիտեմ, չեմ կարող բարձրաձայնել, որ կարծիքը ունեմ, բայց չեմ կարող բարձրաձայնել, որովհետև չեմ կարող ապացուցել։ Ինչ էր ասում իմ գործընկերը, այդրա մասին էլ կասի Հայկը, որովհետև երեք դու Հայկը ասում էր, թե ինչ քայլ պետք է կատարի դատարանը, ի հակառակ ասենք այն միջնորդության, որը ներկայացնում էր կոլեգա Խուդոյանը, դրան էլ չգնացնա, Հայկը դրա մասին կասի, մենք տեսանք, որ այս անձնավորությունը պատրաստ է ամեն ինչ անել դատախազության կարծիքով, կարծիքը պաշտպանելու համար, տեսեք, Հովհաննես Խուդոյանը ներկայացրեց մի միջնորդություն ինքնաբացարկի, որտեղ մեջ բերումներ կատարեց ձայներիզներից, տեսա ձայներիզներից, և նկարագրեց, որ դատավոր Դանելյանը չգիտի, թե ինչպիսի ընթացակարգով պետք է ընթանա այդ քննարկումները դատարանում, խնդրում ենք, որպեսի նա այդ ընթացակարգը պարզաբանի, Ալումյանն էր խնդրում, Պողոսյանն էր խնդրում, և դատավորը ասում էր, որ ես տեղյակ չեմ, չգիտեմ, դուք էլ գիտեք, որ չկա, բայց հաջորդ օրը եկավ գլխավոր դատախազը խոսեց և ասեց, որ նման բան չի եղել, ոնց թե չի եղել, այ մարտարձանագրված է, գլխավոր դատախազը, մի հսկա հանրապետության գլխավոր դատախազը ասում է, տենց բան չի եղել, ախել գրված է, նկարահանված է, ոնց չի եղել, ոնց կարելի է ճշմարտության ասել, ճշմարիտ չի, սուտ է,
բայց արվեց։ Մի փոքրիկ բանի մասին էլ խոսեմ, ավարտեմ դրանով։ Սրա մասին իհարկե ավելի լավ կասեր Արամը Վարդևանյան, որ սահմանադրության մեջ կա նոր, որ Հանրապետության նախագահ իր կարգավիճակից բխող գործողությունների համար անձեռն մխելի է։ Անձեռն մխելի եմ ես, դուք, բոլորը այստեղ գտնվողները։ Հանրապետության նախագահն էլ է անձեռն մխելի, իր կարգավիճակից բխող գործողությունների համար հատկապես գրված է։ Եթե ձեռն մխելի լիներ, նա ձեռն մխելի կլներ, էլ ինչ էին օրենսդիրը մցրել այդպիսի դրույթ, որ նա անձեռն մխելի է իր կարգավիճակից բխող գործողությունների համար։ Ուրեմն սա առանձնացրել է, ասել է, հիմա կոպիտ թող, չհնչի, ինչ որ կանես, առանց վախենալու արա, այն գործողությունները, որը բխում են քո կարգավիճակից, դու իրավունք ունես արտակարգ դրություն մցնել, մցրու, դու իրավունք ունես պատերազմ հայտարարել, հայտարարի, դու իրավունք ունես զանազան գործողություններ կատարեն, որոնք կարող են ինչ-որ բացասական երևույթներ առաջացնել հետագայում, և հետո քեզ կմեղադրեն, թե ինչու դու քո այս կարգավիճակից բխող գործողությունները կատարեցիր, պետք է երկու զոհ լիներ, եղավ այսքան զոհ, կամ պետությունը խոշոր վնասներ կրեց։ Սա արել են, որպեսի նախագահ անկաշկանդ գործի։ Սա միայն մեզ մոտ չէ, օրինակ Ֆրանսիայում էլ է այսպես, Սարկոզիի նկատմամբ 9 քրեական գործ կա հարուցված, բայց եթե ոչ մեկով չեն կարողանում նրան պատասխանատվության ենթարկել, այդ մասին մեզ պատմեց Թորոսյանը։ Սա պրիմիտիվ բան է, ինչը որ իր որոշման մեջ կայացրել էր դատավոր Ազարյանը։ Մի հարց էլ հիշեցի, ասեմ եւ ավարտեմ։ Երբ ես կարդացի դատալեքսում տեղադրված դատավոր Գրիգորյանի որոշումը Ռոբերտ Քոչյանի խափանման միջոցը փոխելու մասին, ես ընդեղ գտա տողեր, որից ուղղակիորեն նշմարվում էր, որ հաջորդ որոշումը դատարանը կայացնելու է այն մասին, որ դիմում եմ սահմանադրական դատարան։ Ակնհայտ էր դա, դուք էլ կարդացեք, դատալեքսում կա, կտեսնեք, որ այն որոշումից նշմարվում է, որ հաջորդ քայլը դատարանը անելու այդպես, դիմելու է սահմանադրական դատարան։ Ինչ հետևեց դրան? Դրան հետևեց հաջորդ օրվա վարչապետի ելույթը, իսկ հաջորդ օրը շրջափակվեցին ինքնաբուխ կերպով մեր դատարանները, և ձախողվեց, այսինքն սահմանադրական կարգը տապալվեց, խախտվեց և տապալվեցի մեջ, գիտեք, այնքան մեծ տարբերություն կա, դրա մասին մենք ժամանակին կգա, ժամանակը, պատե առիթը կգա, կխոսենք։ Հետո մենք դիմեցինք, հետո եղավ այն որոշումը, որի մասին, որը այսօր քննարկվում է վերաքննիչ դատարանում, սահմանադրական դատարան դիմելու մասին, որոշումը փորձում են բողոքարկել։ Ինչ տեղի ունեցավ? Տեղի ունեցավ այն, ինչ որ դուք բոլորդ լսեցիք երեք, թե ինչպես է մեր գործընկեր, մեր կոմից շատ հարգված Վահե Գրիգորյանը ասում, որ արդեն ինքն է սահմանադրական դատարանի նախագահ։ Համոզված եմ Ալումյանը կհիշի նաև Ջանգիրյանի խոսքերը։ Եվ դրանից հետևություն, հենց նեղն անգնում այս իշխանությունը սկսում է մտածել քայլեր։ Ես չեմ բացառի, որ վաղը սահմանադրական դատարանի դռները կփակվեն այնպես, որ պարոն Նայք Թովմասյանը և մյուսները չկարողանան մտնել սահմանադրական դատարանի շենք։ Որ դեպքերում է դա կատարվում? Երբ որ վտանգ են տեսնում Քոչարյանի գործով, վտանգ են տեսնում այն իմաստով, որ ասում են, ոնց կարող է Ռոբերտ Քոչարյանը գտնվել ազատության մեջ։ Ես հիմա այս խոսալու հետ զուգահեռ մտովի կարդում, թե ինչ հայհոյանքներ են տեղում սոցիալական ցանցերում։ Մեր առաջին ասուլիսի ժամանակ, ես հիշում եմ շատ լավ, մենք ասեցինք, մենք ինչ-որ տեղ ուրախացանք, որ եկավ նոր իշխանություն, նոր ուժ, մենք երազում ենք, որ անձը մեղադրվի և դատապարտվի միայն այն արարքի համար, որ ինքը կատարել է, չմեղադրվի արարքների համար, որոնք հանցագործություն չեն, չմեղադրվի արարքների համար, որ իրենք չեն կատարել, նման են իրենց կատարածին, սա երազում էինք։ Այսօր այդ երազանքները իդերև եղան, չկա այդ երազանքը, մահացավ։ Այսօր ինչպիսի մի իրավիճակ է ստեղծվել, որ ցանկացածս կարող է հայտնվել մեղադրյալի կարգավիճակում, և դատախազությունը կասի մեղավոր է, ինչու, որովհետև դատախազությունում կան մարդիկ, որոնք մտածում են, որ իրենց չեն ուզում, որ իրենք մնան այդ տեղում, և որպեսի մնան իրենց տեղում,
անկաշկանդ, որպեսզի տրանսպարանտներ չլինեն, ծաղկեր պսակներ չդնեն, նրանք պատրաստ են ծառայել բոլորին։